Բարև ձեզ, մենք շարունակում ենք քննարկումների շարքը զրույցներ կանանց իրավունքների մասին հաղորդման շրջանակում։ Այս անգամ կանդրադառնանք այն միջավայրի ձևավորմանը, որը անհրաժեշտ է բռնության պատճառով առաջացած լարման լիցքաթափման և արդյունավետ որոշումների կայացման համար։ Այս թեման կքննարկենք ընտանիքում բռնության կանխարգելման, ընտանիքում բռնության ենթարկված անձանց պաշտպանության և ընտանիքում համերաշխության վերականգնման մասին օրենքի շրջանակում։ Իմ զրուցակիցը Lighthouse բարեգործական հիմնադրամի Մայրատուն ծրագրի ղեկավար Լիանա Սարգսյանն է։ Շնորհակալություն Տիգին Սարգսյան մեր հրավերը ընդունելու համար։ Մեզ համար անծանոթ է այս ծրագիրը, գուցե դուք ներկայացնեք, թե ընդհանրապես ինչով է զբաղվում և ինչ շրջանակ է ընդգրկում։ Armenian Lighthouse բարեգործական հիմնադրամը ստեղծվել է 2006 թվականից։ Հիմնադիրներն են պարոն Զորաբ և Սեդա Ղազարյանը, հայ-ամերիկյան բարերարները։ 2006 թվականից իրականացնում են մի շարք սոցիալական ծրագրեր, բայց 2011 թվականին բացվեց Մայրատուն ծրագիրը։ Մայրատունը դա ապաստան է բռնության ենթարկված բոլոր բռնության տեսակի կանանց համար, հղի կանանց և կանանց 0-ից մինչև 10 տարեկան տղա երեխաների և 12 տարեկան աղջիկ երեխաների համար։ Ունենք շուրջօրյա թեժգից 20-80, ահա նշեմ, որ Մայրատան հիմնական նպատակը այն է, որ ոչ մի երեխա չհայտնվի մանկատանը։ Համագործակցում ենք քաղաքապետարանների, թաղապետարանների, մարզպետարանների, հասարակական կազմակերպությունների հետ, բայց նշեմ, որ ահազանգները ավելի շատ լինում են հենց ոստիկանությունից։ Նաև տրամադրում ենք իրավաբանական, սոցիալական, բժշկական և հոգեբանական աջակցություն։ Հիմա սա ընդհանուր գծերն էին, փորձենք պրակտիկորեն ներկայացնել, թե այս տարիների ընթացքում 2011-ից ասացիք և փաստորեն 10 տարի արդեն գոյություն ունի ծրագիրը և 10 տարիները բավական են որոշակի օրինաչափություններ դուրս բերելու համար։ Ինչ առանձնահատկություններ եք նկատել։ 2011 թվականին է բացվել, այս տարի կլրանա արդեն 10 տարին և այս տարիների ընթացքում ունեցել ենք 382 կին և 610 երեխա։ Նրանք այն երեխաներն են, որոնք հենց այդ կանանց երեխաներն են, թե առանձին ընտանիքների երեխաներն, ովքեր են։ Ապաստանի հիմնական խնդիրը նրանում է, որ ընդունում ենք միայն մայր ու երեխա, որտեղ ունենում ենք շատ զանգեր, որ միայն կինն է ունի մեր աջակցության կարիքը, բայց հենց նպատակը նա է, որ մայր ու երեխա, որտեղ ոնց նշեցի, որ հիմնադիրները, երբ որ բացել են, դա չէին ուզում տեսնեն, որ հայ իրականության մեջ երեխան ապրում է մանկատանը։ Հիմա, երբ 2011-ին առաջացավ այդ ծրագիրը ստեղծելու անհրաժեշտություն, արդյոք նախապես արված էր որոշակի հետազոտություն, ուսումնասիրություն և անհրաժեշտությունը կար։ Ինչը հիմք դարձավ, որ նման ծրագիր բացվի։ Անհրաժեշտությունը կար, որովհետև երբ որ նայում ես, տեսնում ես, որ իրոք ապաստանի կարիքը կա։ Ընդհանրապես ընդհանուր առմամբ ասեմ, որ Հայաստանում բռնության վերապրածներից շատերի համար ապաստանը շատ մեծ կարևոր դեր ունի, քանի որ իրենք էլ են մտածում իրենց մասին, բռնարարը իմանալով, թե որտեղ կարող է գնալ բռնության ենթարկվածը, հենց այդ պատճառով իմանալով հասցեն հարազատների, ընկերներին, ես կասեի, որ դրա անհրաժեշտությունը կա և կիրառվում է այդ ամենը ավելի շատ փոքր գյուղերում, որտեղ բռնարարը հեշտությամբ կարող է հետևել բռնության ենթարկվածին, թեկուզ հետևել, որ դպրոցն են հաճախում երեխաները, գտնել այդ ուղղությամբ մորը և նաև կարող է արևանգել, որ նման դեպք մենք ունեինք մեր ապաստանում։ Եվ ինչպես լուծվեց այդ դեպքը։ Լուծվեց այնպես, երբ որ երեխան հաճախում էր, քանի որ մենք գտնվում ենք մարզում,
հենց այդ գյուղի դպրոցում հայրը իմանալով, դե որովհետև իրենք տեղյակ են լինում, որտեղ է գտնվում կինը, հետևելով երեխային գնացել է եւ դպրոցի հենց հայաթում սկսել է շատ վատ բառեր օգտագործել, մորը նաեւ վիրավորել, այդտեղ արդեն խառնվեցին դպրոցի տնօրինությունը, ոստիկանություն հրավիրվեց եւ այդ հարցը լուծվեց։ Հիմա ձեզ լսողները այսպիսի միտք կարող են ունենալ, ինչ է ընտանիքներն առանձնացնում է, այդպես կարող են դիտարկել, թե դա օրինակ ժամանակավոր շրջան է, որպիսի մարդը ի վիճակի լինի իր հետ կապված խնդիրները լուծել, ինքնուրույն վերլուծել, ինչ է տեղի ունենում եւ հետո գնալ խնդիրների լուծման եւ համագործակցության։ Ըստ մեր կանոնակարգի, մեր հիմնական կետերից մեկը հենց այն է, որ ընտանիքը պետք է վերամիավորվի։ Կինը մնալով մեզ մոտ աշխատում է իր հետ հոգեբանը, որտեղ մենք բոլորս էլ պետք է իմանանք, եւ բռնության ենթարկված կինը գալիս է ապաստան, ունենում են մի շարք հոգեբանական խնդիրներ, այդ խնդիրների միջոցով աշխատելով հոգեբանը իր հետ գալիս ենք ինչ-որ որոշակի մակարդակի, մի որոշ ժամանականտ, երբ կինը կարողանում է ստապ գնահատել իրավիճակը, վերլուծություններ եւ որոշումներ կայացնել ավելի գիտակցված։ Աշխատելով դրա հետ կինը արդեն այդ ժամանակ որոշում է վերադառնա ամուսնու մոտ, թե ոչ։ Բայց նաեւ դրա հետ մեկտեղ ասեմ, որ շատ վատ վիճակում այստեղ գտնվում են երեխաները, որովհետև մենք գիտենք, որ հոգեբանական խնդիրների մեջ են մտնում եւ ունեն իրենք թե երեխաները, թե մայրերը ապրումներ, դա սարսափի զգացողությունն է, մեղքի զգացողությունն է, վախի մշտական զգացողություն, ինքնավստահության կորուստ, դրա վրա աշխատելով կինը կարողանում է դուրս գալ այդ վիճակից։ Այսինքն, երբ անհրաժեշտ է լինում հոգեբանական աջակցություն, իրավաբանական աջակցություն, բժշկական աջակցություն, նրանք այդ ամենը համալիր ստանում են եւ ինքնուրույն արդեն որոշում կայացնում, ինչպես վարվել իրենց կյանքի հետ։ Այո, իրավաբանականը, ասեմ, որ մեր իրավաբանը զբաղվում է իրենց բոլոր հարցերով, նույն սոցիալականի մասին կարող եմ ասել, երբ որ իրենք գալիս են մեզ մոտ, երկու ամիս մնալուց հետո գրանցվում են մեր հասցեում եւ դրանից հետո ձևակերպում են նպաստ, եւ այդ գումարը, որը իրենք ստանում են, իրենք չեն ծախսում, որտեւ ապաստանը ապահովում է ամեն ինչով, սկսած հագուստով, վերջացրած հիգիենայի պարագայով, եթե բալիկներն էլ փոքր են, նաեւ մանկական կաթով։ Այս տարիների ընթացքում եղած դեպքերը, երբ վերլուծում եք, ինչպիսի պատկեր է ստացվում, մոտավորապես կրթական, սոցիալական առումով ինչպիսի մակարդակ են ապահովում այդ շրջանակները, որոնք ձեզ են դիմում։ Չկենտրոնանանք ուղղակի այս տարիների ընթացքում ինչպիսին է եղա։ Այսինքն, այդ մարդիկ ունեն գործ, որևէ կրթություն ունեն, որ կարողանան իրենց դրսևորել, թե ոչ։ Կարողանում ենք, որովհետև այն մարդիկ, ովքեր գալիս են մեզ մոտ եւ չունեն ինչ-որ կրթական մակարդակ, բայց կինը ուզում է կյանքը նորովի սկսի, եւ դրա համար մեր հենց մեր հիմնադիրների կողմից իրենք հովանավորվում են եւ սկսում են հաճախել դասընթացներ։ Նաեւ նշեմ, որ հենց մեր կենտրոնում մենք բացի այդ աջակցություններից նաեւ տրամադրում ենք մասնագիտական հմտություններ, որ կինը թեկուզ դուրս գալով մեզ մոտից կարողանա ինչ-որ արեստ ունենա, կարող իր երեխաներին եւ իրեն ապահովի։ Սոցիալականի եւ առողջապահական, հա, նաեւ տեղավորում ենք մանկապարտեզ, դպրոց, որ երեխան հետ չընկնի այդ կրթական սխեմա։ Մեր հաղորդումներից մեկի ժամանակ մեր զրուցակիցը այսպեսի բան ասաց, որ այս խնդիրների մեծ մասը գալիս է նրանից, որ կանայք հաճախ ֆինանսական կախվածության մեջ են գտնվում իրենց ամուսիններից, չեն ունենում կրթություն, որպեսզի կարողանան իրենց դրսևորել։ Դուք ինչ եք նկատել, համաձայն եք այդ զրուցակցի հետ, թե ոչ? Ես համաձայն եմ դրա հետ, որովհետև տեսնելով այն դեպքերը, որը լինում են մեզ մոտ, կանայք
ավելի շատ չեն ուզում, չեն ուզում մնալ ապաստանում, կյանքը ինքնուրույն սկսել, ավելի լավ գնանք, ապրենք այդ կյանքով, քան թե գնանք մենակ ինչ-որ կյանք սկսենք։ Ինչու վախի զգացողություն կա։ Վախի զգացողություն իրենք ունեն, վախենում են կյանքը նորից սկսել։ Այդ վախը իրենց բոլորի մոտ նկատվում է։ Բայց ունենք նաև կանայք, ովքեր պատրաստ են գնալ աշխատել, ապրել առանց ամուսնու, որտեղ իրենց էլ պետք է հասկանալ, կինը երբ որ ազատվում է այդ մթնոլորտից, ունենք դեպքեր, որ իրոք ուրախանում է, որ ինքը ազատվել է դրանից, որտեղ դեպքերի մեջ կարող եմ նշել կանայք, ովքեր 25 տարի, 23 տարի, 15 տարի ապրել են այդ բռնության մթնոլորտում և արդեն հոգնած այդ ամենից, ասում են, ավելի լավ է սկսենք նորից, քան թե շարունակենք նորից ապրել իրանց հետ, թեկուզ ֆինանսապես ապահով լինենք։ Հա, դուք ասացեք 2 ամիս ժամկետով առաջին հատված։ Ճիշտ հիշեցի։ Չէ, ընդհանրապես ծրագիրը նախատեսվում է 2 տարի։ 2 տարի։ 2 տարի իրենք մնում են մեզ մոտ, դրանից հետո 2012 թվականին մեր հիմնադիրների կողմից բացվեց 1 ուրիշ ծրագիր, փոշելտեր, ապաստանից դուրս։ Այդտեղ մենք այդ ծրագրի շրջանակներում տրամադրում ենք ժամանակավոր կացարան, բոլոր կոմունալ հարմարություններով և տրամադրում ենք այն կանանց, ովքեր կարող են ապրել ապաստանից դուրս, բայց դեռ գտնվում են մեր վերահսկողության տակ, որ դառնան ավելի ուշեղ։ Այդ ընթացքում նրանք ինչ են ստանում ձեզնից, շարունակում են դասընթացների հաճախել, հոգեբանական օգնություն, ինչ են ստանում, երբ որ ասում եք ձեր մեր վերահսկողության տակ։ Բոլոր ծառայություններից իրենք շարունակում են օգտվել, և բացի դա նաև այդ ընթացքում տեղավորում ենք աշխատանքին։ Մասնագիտական հմտությունների մասին ես որ ասեցի, ուզում եմ ավելի կոնկրետ նշել, դրա մեջ է մտնում կարու ձևը, մենք ունենք մեծ կարի արտադրամաս, անգլերեն, համակարգիչ, խոհանոցային, մատնահար դարման, վարսահար դարման դասընթացներ։ Եթե այսպես վերցնենք, ավելի շատ ցանկություն են հայտնում վարսահար դարման գծով շարունակել, բայց ունենք մեկին, ով 6 տարի է արդեն բնակվում է մեզ մոտ, սովորել է հենց այդ մեր կարի արտադրամասում և շուրջ 3 տարի է աշխատում է կահույքի սրահում որպես դերձակ դիզայներ, այսինքն մեր շնորհիվ գինա հասել է ինչ-որ մի բան։ Այսինքն դասընթացն ենք միայն ապահովում, թե նաև աշխատանքի տեղավորումը, թե դա իրենց վրա է արդեն։ Չէ, լինում են դեպքեր, հաճախակի հենց մենք ենք տեղավորում։ Շատ լավ, այս նոր օրենքով, որը պաստորեն արդեն 2 տարի է, 3-րդ տարին է ուժի մեջ, չէ՞, բավական մեծ տեղ տրվեց հենց ապաստարաններին։ Այդ օրենքի ընդունումից հետո որևէ կերպ փոխվել է ձեր ծրագրի աշխատանքը, ապաստարանների աշխատանքը ընդհանրապես։ Չէ, մեր գործնեությունը դրանից չի փոխվել, բայց կարող եմ ասել, որ իրոք ապաստանների անհրաժեշտությունը կա։ Եթե ապաստարաններում աշխատում են, սովորում են, ապրում են և այլն, առաջին միտքը այն է, որ այն պիտի գաղտնի պահվի, եթե մարդը փախել օրինակ բռնարարից, պետք է իր տեղը չիմանան, արդյոք այստեղ ամբողջությամբ գաղտնի է պահվում ընտանիքի մյուս անդամներից։ Ասեմ, որ մեր ապաստանը ընդհանրապես բաց ապաստան է և կարող են գալ թե հարազատները, թե ընկերները, կարող են գալ իրենց տեսակցել, նաև իրենք կարող են գնալ հյուրանկալվել իրենց մոտ, բայց կախված է դա բռնության ենթարկվածից, եթե ինքը ցանկություն է հայտնում, որ պետք է իր վայրը գաղտնի մնա, ապա դրան դա մենք ապահովում ենք։ Իսկ եթե ոչ, կան որ կոնտակտ ունեն ընտանիքի անդամների հետ և նրանք տեսակցում են, օրինակ ապաստանից դուրս այդ ծրագրի շրջանակում։ Իրենք բոլորն էլ կարող են, իրենց մոտ էլ են գալի, իրենք էլ են գնում, բաց ապաստանի բանը հենց դա է, որ կարող են, որտեղ բոլորը չեն, որ կարող են մնալ փակ
տարածության մեջ, ես նշեմ, որ ապաստանում մնալը կնոջ համար այդքան հեշտ չէ, որտև կան բաներ, որոնց իրենք կտրված են։ Եվ ինչպես են դա հաղթահարում։ Հաղթահարում են, գիտեք, ոնց մտածում են, որ ավելի լավ է այստեղ մնամ, երեխաս տակ անկյուն ունենա, ես կդիմանամ այդ ամենին։ Նորից դիմանալու վրա է։ Այո։ Այդ հոգեբանությունը ինչպես փոխել։ Ի վերջո ամեն ինչ դիմանալով չէ, գուցե պետք է ինչ-որ քայլ անել և ավելի լավ տեղից սկսել։ Իրենք արդեն սովորած են դրան, որ ամեն ինչը իրենք կարող են կուլ տալ, ինչ-որ ընտանիքը փրկելու համար, հիմնականը դրա համար արում, բայց այս դեպքում, ապաստանի դեպքում, այսինքն ավելի լավ է դրսում չմնանք, բայց մնանք ինչ-որ տանիք ունենանք մեր գլխին։ Եթե այդքան տարի դրսում մնում են, այսինքն 6 տարի ասացիք, պաստորեն, 6 տարի մնացող կա, նաև այսի սահմանափակումների մեջ են մնում, ինչպես են դրան սովորել։ 6 տարին փոքր շրջան չի, իրենք արդեն սովորում են, որտև կինը գիտակցում է, որ դուրս գալով ապաստանից ինքը տեղ չունի գնալու։ Ճիշտ է, հարազատներ ունի, վերցնենք հենց այս դեպքը, հարազատներ ունի, բայց իրենք չեն կարող իրեն ապահովել այն ինչով, ինչով ապահովում է ապաստանը։ Լսեք, նախնական խնդիրը հետևյալներ չէ, մի քիչ ուժ հավաքի, ունենա հմտություններ, կարողանա հոգեբանական այն խնդիրները, որոնք առաջացել են, լուծի, և ինքնուրույն կարողանա դրսևորվել։ Եթե մարդիկ դեռ այդքան ժամանակում սովորում են արդեն նոր միջավայրին և ինքնուրույն քայլեր չեն ուզում անել, այստեղ անհրաժեշտություն գտնում եք որևէ բան փոխելու, թե չէ, որպեսզի այդ կանոնը ի վերջո կարողանան ինքնադրսևորման այլ ձևեր գտնել։ Ինձ թվում է, ինչ որ ժամանակահատված գալու է և ինքը որոշել է, որտեղ մշտական չեն կարող ապրել այդտեղ։ Ծրագիրը ընդհանրապես 2 տարով է նախատեսված։ Ահա, 2 տարով և հիմա այդ 6-7 տարին կա, ինչպես եք համարում։ Կան դեպքեր, որ իրոք տեսնելով, որ այդ երեխաները, ովքեր քո աչքի առաջ են մեծացել, որ գիտես, որ գնան ու չեն կարող ուրիշ տեղ գնալ, ինչ-որ ապրել, պարզ է, որ մեր հիմնադիրների կողմից թողնում հասկանալի։ Եվ եթե այս տարիների ընթացքում ակնառու դեպքեր են ձեզ հանդիպել, թե ընդհանուր գծերով պահպանելով գաղտնիությունը մարդկանց անձնական կյանքի, ընդհանուր առումով պատկերացնենք, թե ինչպիսի դեպքեր կան, ինչ դեպքերի եք հանդիպել։ Դե պարզ է, որ 10 տարիների ընթացքում դեպքերը բազմազան էին, բայց կան դեպքեր, որոնք իրենց դաժանությամբ են տարբերվում։ Կին ունեինք, ով ունենալով 5 երեխա, փոքրիկին ձեռքին, 7 ամսական եկավ մեզ մոտ, ականջը ամուսինը կացինով կտրել էր։ Ուրիշ դեպքը, որ ու նաև ուրեմն ինքը եկավ մեզ մոտ 5 տարի առաջ, 5 տարուց հետո նորից, մի տարի 6 ամիս նորից երկրորդ անգամ եկավ, նաց մեզ մոտ, որովհետև էլի ամուսինը թմրանյութեր էր օգտագործում, ֆիզիկական բռնության էր ենթարկում, բայց ոչ միայն ֆիզիկական, պարզա, որ այստեղ նաև թե հոգեբանական, թե սեռական։ Ունենք 2 դեպք, որ ամուսինը պատշկամբից երեխային ոտքից կախել էր, վախեցնելով կնոջը, մի դեպքում կինը կարողացել է երեխային վերցնի, իսկ մյուս դեպքում կինը վնասելով իր ձեռքը կարողացել է շեղել ամուսնուն, որ երեխային ինքը հետ վերցնի։ Ունենք դեպքեր, շատ-շատ են դեպքերը, սենց որ հիշեց, տա կինը 12 տարի ամուսնության առաջին օրվանից մինչ այսօր ֆիզիկական բռնության է ենթարկվում ամուսնու կողմից։ Ես մոռացա ասեմ, որ նաև մենք ունենում ենք արտերկրից շահառուներ, ունեցել ենք Եգիպտոսից, Վրաստանից,
Ուկրաինայից, Ռուսաստանից, Պարսկաստանից. Նրանք հայեր են։ Ոչ, Պարսկաստանին պարսիկներ էին, այդ դեպքն էլ էր շատ հետաքրքիր, երբ որ երկու ամիս կինը մնալով ապաստանում, ամուսինը մատանի է բերում, դնում է կնոջ ձեռքին և երեխային վերցնում, գնում են մեզ մոտից, շատ հետաքրքիր դեպքեր. Ուկրաինան ամուսնացած էր հայի հետ, բայց ուներ մեկ տղա երեխա, որը ամուսնուշ չէր։ Եվ այդպես տենց վեճերով դեսպանների հետ ենք նաև կապնվում, իրենց հետ ենք աշխատում, որ կարողանանք ինչ-որ ձևով օգնել։ Եգիպտոսից էր շատ հետաքրքիր դեպք, երբ որ Եգիպտոսից զանգահարել են հայկական եկեղեցուց և խնդրել են, որ աղջիկը հայ է, բայց մուսուլմանի հետ է կապնվել, և եթե երեխան ծնվի, ապա կհաշվի, որ մուսուլման է։ Եվ հայկական եկեղեցին գումար է հավաքում, և այդ աղջիկային ուղարկում են այստեղ։ Այստեղ ինքը ծննդաբերում է, մնում է մեզ մոտ երկու ամիս, հետո նորից վերադարձավ Եգիպտոս։ Տարբեր են դեպքերը, ունեք կանայք, ովքեր 25 տարի, 23 տարի անընդհատ բռնության են, եթե ունենալով 4 տղա, չգիտեմ, մեծ երեխաներ, 22-23 տարեկան, դեպքերը շատ-շատ են։ Երբ երեխաները փոքր են, այդ դեպքում ավելի հասկանալի է, որ հնարավոր է բռնություն, բայց երբ երեխաները այդքան մեծ են, նույն միջավայրը ինչպես է պահպանվում։ Ինչն է պատճառը, որ դեռ պահպանվում է։ Հենց հարցը տվել եմ այդ կնոջը, ինչն էր պատճառը, իրենք գյուղում են ապրում, մարզում, և ինքը ասում է, որ իմ երեխաները, հարցը նրանում է, որ իմ երեխաները ինչ չեն կարող պաշտպանել, ու ինքը մնալով մեզ մոտ մի տարի երկու ամիս, տղաները գալիս էին մորը այցելության, համոզում էին, որ արի գնանք, մենք իրանք Շիրակի մարզից էին, գնանք Արմավիրի մարզ, այնտեղ տուն վարձեն, մենք ապրենք, մենակ թե հոր հետ չշփվեն, որտեվ իրոք տղաներ էին 21-20 տարեկան, 19 տարեկան տղաներ, ովքեր իրոք իրենք էին վախենում իրենց հորից։ Հիմա այդ իրավիճակներում դուք ներկայացրացիք նաև այլ ազգերի։ Այո։ Հիմա տարբեր ազգերի հետ նաև շփվելով, նաև հայկական միջավայրը նկատի ունենալով, որևէ բան կա, որը ազգային առանձնահատկությունների հետ կապ ունի։ Ըստ ձեզ, օրինակ, ուկրաինացին այս կերպ կվարվեր, հայուհին այս կերպ կվարվեր, բարսկուհին այս կերպ կվարվեր, կա այդպիսի տարբերություն, նկատել եք։ Եթե վերցնենք ուկրաինացու դեպքը, ինքը մեզ մոտ մնաց 3 ամիս, բայց ես կասեի, շատ լավ աղջիկ էր, ու առաջի անգամը չէ, որ ինքը այդ տղամարդուց բռնության էր ենթարկվում, ու ինքը խնդրում էր իրեն, ասում էր, որտեվ այդ տղամարդը եկել էր մեզ մոտ, զրուցել էր իր հետ, խնդրում էր, ասում էր, ես կենթարկվեմ քեզ, ամեն ինչ, ինչ դու ասես, ես ամենը կանեմ, միայն թե դու ինձ մի խփի։ Բայց ամուսիններն էր խոստովանում, չէ, այլևս այդպես չի լինի, լրիվ սենց ինչ-որ ուրիշ գույներով կյանք են ներկայացնում, կան կանայք, ովքեր հավատում են, ես հասկանում եմ իրենց, չեն ուզում, որ ընտանիքը լուծարվի, չեն ուզում, որ իրենք միշտ պատճառաբանում են, ուզում ենք, որ մեր երեխաները հայրիկ ունենան, մեծանան ընտանիքում, այդ գաղափարը իրենք բոլորը ունեն։ Դուք այդ ընտանիքների հետ մոտիկից շփվելու հնարավորություններ ունեցել եք։ Ինչ է մարդը առավոտյան վեր է կենում ու մտածում է բռնություն գործադրի, ի՞նչն է պակաս այդ մարդկանց մեջ, որ այդ բռնությունը կիրառում են ընտանիքում, չգիտեմ, մեկ այլ միջավայրում, և ահա այդպիսի հետևանքներ է ունենում։ Հիմնականում դա սոցիալական դժվարություններն են, դրա հետ մեկտեղ այդ ամենօրյա հոգսերը, և ամենաշատ դեպքերը հենց թմրամոլների և ալկոհոլիզմի հետ կապված այդ տղամարդիկ են, որտև վեր է կենում և կնոջ մոտ այն վերջի գումարը, որը կինը պահել է, որ երեխային հացառնի, կերակրի, այդ գումարը ծ
ծեծելով վերցնում է իր ձեռքից եւ տանում է գնում է ալկոհոլ։ Կան հիմա դուք երկու դեպք ասացիք, ալկոհոլ եւ թմրանյութ, այսինքն մարդը ոչ սթափ վիճակում է։ Այսինքն եթե այդ նույն մարդը սթափ վիճակում լինի, ենթադրենք, նմանարար կարող է անել։ Որոշ ամուսինների հետ շփվելու հնարավորություն նաև ունեցել եք։ Ամուսինների հետ, այո, ես միշտ աշխատում եմ մի կողմը չլսել, նաև երկու կողմը լսել։ Կան ամուսիններ, որ իրոք ասում են, չեմ կարողանում դրանից կտրվել, ի՞նչ կլինի, օգնեք ինձ, որտեղ ապեք, ես կգնամ, կբուժվեմ։ Բայց ամուսիններ էլ կա, ասում է, ես չեմ կարող, ես ամեն առավոտ վեր եմ կենում եւ ես պետք է խմեմ։ Այդ խնդիրը իրենց մոտ կա։ Այսինքն սա նշանակում է, որ մեկ ուրիշ խնդիր է առաջանում նրանց ռեաբիլիտացիոն ծրագրեր իրականացնելու, որը նաեւ օրենքով տեսված։ Այո։ Կա էս հարցում որոշակի առաջընթաց։ Եթե վերցնենք օրենքի շրջանակներում, կանեք, որ գալիս են մեզ մոտ եւ որոնք արդեն ոստիկանությունում բողոք են ներկայացրել ամուսնու դեմ, պարզա, որ մեր իրավաբանը կարող է իրավաբանական ընթացք տալ, բայց այս ամենը կախված է իրենցից, որովհետեւ եղել են դեպքեր, երբ որ բողոքը վերցրել են, գործը հասել է դատարան, բայց կինը գնալով առաջին կամ երկրորդ նիստին կորոշեց, որ բողոքը պետք է հետ վերցնի ու վերադառնա ամուսնու մոտ։ Հիմա այս պահին օրինակ մեկ դեպք ունենք, կինը երկու երեխաների հետ շուրջ 15 տարի ֆիզիկական բռնության է ենթարկվել ամուսնու կողմից, եկել էր մեզ մոտ ամբողջը կապտուկներով, երեսը, երեխաները վախեցած, ոստիկան է եկավ եւ ասեց, դե արի բողոք գրենք։ Ինքը բողոքը միջև որ պետքա գրել, ասեց, իսկ լինի ես բողոք չգրեմ իր վրա։ Ոստիկանը հարցում է, ի՞նչն է պատճառը։ Չէ, թող իրան ոչ մի բան չլինի, իրենց բարերն է, պետք չի ինքը նստի, բայց միայն թե ինձ մոտիկ չգա։ Հիմա նստել հասկացությանը անդրադառնանք։ Այս ամենը կախված է ուզում եմ ասեմ, որ այս ամենը կախված է բռնության ենթարկվածից։ Եթե ինքը ցանկություն է ունենում, ապա մենք զբաղվում ենք այդ գործով, եթե ոչ, ոչ։ Հիմա չի բացառվում, որ նման դեպքում, երբ օրինակ բողոք գրի, հնարավոր է իր վախենում է, որ իր վիճակը կարող է ավելի վատ լինել։ Այո։ Որքանով են իրական այդ վախերը։ Եղել են դեպքեր, երբ որ բողոք գրելուց հետո օրինակ նոր բախում է առաջացել կնոջ եւ ամուսնու միջեւ։ Հենց մի հատ դեպք ունենք, երբ որ կինը աղջիկա հետ 11 տարեկան աղջիկա հետ գիշերվա ժամը 10-ին գյուղից փախել էր եւ եկել էր մեզ մոտ։ Պարզ է, երբ որ իրենք գալիս են մեզ մոտ, մենք ոստիկանությանը տեղյակ ենք պահում։ Ես չգիտեմ, ինչ ոստիկաններ էին, որ իրենք փոխանցել են ամուսնուն, կինը որտեղ է գտնվում։ Ամուսինը եկավ, բայց կինը չէր ուզում իրեն տեսնել, տղա երեխա ունեին, 13 տարեկան, տղայի միջոցով այդ ամենը արեց, այդ կինը արդեն պատրաստվում էր Հունաստան մեկնել բարեկամների մոտ։ Բայց ամուսինը կարողանալով, թե կուզ ինքը երբ որ գնում էր դատաբժշկական փորձակնության, քննիչի մոտ, կարողացավ իրեն սենց ասած հանդիպել եւ համոզել այդ կնոջը, բայց ասեմ, որ հենց այդ ամուսինը շատ դաժանաբար վարվել իր հետ, գիտեք, որ դեպքերից է, երբ որ գցում է գոմա ձմռան շրջանում, եւ երբ որ ինքը սովածանում է, նոր այդ ժամանակ կնոջը ասում է, արի ճաշ սարքի, ճաշը սարքելուց հետո ինքը նորից կնոջը վերադարձում է գոմ, ու այն բանով ոչ թե ասում է, արի, այլ մազերից բռնած է տանում։
Նման դեպքերում ավելի լավ չէր բաժանվելը, ինչու երկու կողմներ իրար տանջում են։ Հենց այդ դեպքում ինքը 3.5 ամիս մնալուց մեզ մոտ ինքը որոշեց, որ ինքը հետ գնաց, ու ես իրան հարց եմ տալու, այդ ամենի միջով դու անցել ես, ոնց կարող ես վերադառնալ, ինքը պատճառաբանեց, ինքը փոխվել է, ցի վերջ, երբևիցե ինչ-որ ստիպողաբար մեզ չեն կարող իրենց պահել մեզ մոտ։ Իսկապես այդպես էր։ Մի որոշ ժամանակ անց իմացանք, որ ինքը վերջապես գնաց Հունաստան իր մորաքրոջ մոտ, պարզը որ չստացվեց։ Ընդհանրապես ես կարող եմ ասել, որ բռնարարների վարքագիծը չի փոխվում, պարզը կանայք հույս ունեն, որ օրերից մի օր ամեն ինչը կփոխվի, բայց այս իրենց դեպքում դա այդպես չի։ Եթե կախյալ վիճակում են գտնվում, այս դեպքում բնականաբար նոր փոփոխություն պետք չէ ակնկալել, բայց եթե օրինակ ստացել է կրթություն, հա, հմտություններ է ձեռքբերել սեփական գումարը ունի, այսինքն այդ ընտանիքում արդեն իր, այսպես ասեմ, հա, խոսքի իրավունքը ավելացել է, գործելու իրավունքը ավելի վստահ է դարձել, արդյոք այստեղ հարաբերությունների փոփոխություն տեղի չի ունենում։ Ընդհանրապես մեր հայ իրականության մեջ դա դժվար են չեն կարում, երբ որ կինը տղամարդուց ավելի ֆինանսապես մի քիչ բարձր է։ Դե ավելի չէ, ամեն դեպքում եթե չէր աշխատում, հիմա մի քիչ աշխատում է։ Էլի նորից դեպքով օրինակ բերեմ, ունենք մի կին, ով 4 տարի մնացել է մեզ մոտ, ու այն գումարը, նպաստի գումարը, որը ինքը ստանում էր ամսական, իր դեպքում եղել է դա 23,500, կինը հավաքել է ու դուրս գալու ժամանակ իր մոտ կար մոտ 700,000։ Հիմա հարց եմ տալի, դու իրեն ասել ես, որ դու գումար ունես։ Չէ, ես չեմ ասել։ Անցնում է ժամանակ, ինքը այդ գումարը վերցնում, դուրս է գալի, մոտ երևի 2 շաբաթ անց ինքը զանգում է, ինչ է եղել, բայց ինքը իմ ձեռքից այդ գումարը վերցրել, ասում եմ, ուրեմն նշանակում է ինքը այդ գումարի համար էր եկել, ուզում էր քեզ ետ վերցնել, ու ինքը համաձայնում է, որ այո։ Հիմա դուք հետաքրքիր մի բանի մասին խոսեցիք, գումար։ Մարդով կրթություն չունի, երբևէ չի աշխատել, հետևաբար գումար էլ չի աշխատել, երբ ապաստանանում է, իրեն նաև նպաստ է հասնում։ Արդյոք սա չարաշահումների հնարավորություն չի տալիս։ Օրինակ, մարդը չի ստանում եւ ասում է, որ ինձ իմ նկատմամբ բռնություն է եղել եւ տեղափոխվում է ապաստարան, ստանում է նպաստը եւ որոշ ժամանակից հետո վերադառնում։ Այդպիսի դեպքեր չեն եղել։ Չէ, այդպիսի դեպքեր չեն եղել։ Բացառում եք, որ նման դեպքեր լինեն։ Չեմ բացառում, որտեւ այս ոլորտում ամեն ինչ էլ կարող ես տեսնել։ Նորից վերադառնալով օրենքին, երբ օրենքը գործողության մեջ է, ընդհանրապես այս ոլորտում ինչպիսի փոփոխություններ եք տեսել, որը զգում եք, օրինակ, նաև ձեր աշխատանքի վրա։ Ասեմ, որ օրենքի հետ կապված մեր ոլորտում ինչ-որ բան չեմ կարա ասեմ, որ տեսնվում է, բայց եթե վերցնենք օրենքով նախատեսված թե վարչական, թե քրեական պատասխանատվությունից ելնելով, կարող եմ ասել, որ օրենքը մեզ մոտ մեղմ է։ Եթե համեմատենք Միացյալ Նահանգների հետ, ապա այնտեղ օրենքը գործում է լիովին, այս դեպքում է ամենը կախված է շահառուներից, այսինքն բռնության ենթարկվածից։ Իրենք իմանալով, որ պետք է գործը դատարան հասնի, հասկանում ես, որ այս օրենքը մեզ մոտ չի գործում, դեռ լիովին չի գործում։ Իրենք էլ չեն հասկանում, երբ որ իրենց ասում ես ընտանեկան օրենքի կանխարգելման, իրենք սենց բան, ինչ պետք է տան, մի 100,000 գումար չեն տալու ու դրանով վերջացնեն։ Այսինքն ամեն ինչ միայն գումարի շրջանակում է պատի։ Իրենց մոտ շատ է հենց դրանով։ Իսկ կանայք կա, որոնք ասում են, չէ, ինձ պետք չէ, միայն թե ամուսնուս ձեռք չտան։
Ես երբ խոսում եի փոփոխությունների մասին, ինչպես եք զգացել, նաև նկատի ունեի այն, որ դուք շփվում եք ոստիկանության, մյուս մարմինների հետ, որոնց աշխատանքում է փոփոխություն եղել։ Օրինակ այս օրենքով ոստիկանությունը բավական մեծ տեղ է հատկացվում։ Դա որևէ կերպ դուք զգում եք նաև ձեր աշխատանքում։ Չէ, ոստիկանության օրենքի հետ չէ, բայց այն, որ ոստիկանությունը ավելի ակտիվ է դարձել այս ոլորտում, դա կարող եմ նշել, որտեղ ոնց ասեցի, ոստիկանությունը հենց մեր շատ-շատ ահազանգները ոստիկանությունից են լինում և իրենք միշտ ուզում են, երբ որ բռնության ենթարկվածը գալիս է իրենց մոտ, որ արագի մեջ կարողանան տեղավորեն ինչ-որ ապաստան։ Արդեն ապաստանները իրենք են որոշում, որ ապաստան, որտեղ բռնության ենթարկված է հենց իրենց մոտ ոստիկանությունում նախապես ասում է կուզի փակ ապաստան, թե բաց ապաստան։ Ձեր դեպքում պաստոյան երկու ռեժիմ էր գործում և փակ և բաց ապաստան է, բայց եթե ցանկություն ունի գաղտնիությունը պահպանվի, այո, դա պահպանվում է։ Հիմա, երբ մենք այս ամենին առնչվում ենք, և ասացիք, որ օրենքը մեզ մոտ չի գործում, ինչն է պատճառը… Մեղմ է ավելի։ Կամ մեղմ է, և լայն իմաստով ինքը ամբողջությամբ պաստորեն գործողության մեջ չի լինում։ Այստեղ որն է պատճառը, օրենքին չեն հավատում, թե արժեքաբանական խնդիր կա։ Ինձ թվում է ավելի շուտ արժեքաբանական խնդիրն է։ Այս տարիների ընթացքում, եթե օրինակ համեմատենք մոտ 5 տարի առաջ և հիմա, ձեզ դիմողների թիվն ավելացել է, թե նա։ Այո։ Ես կասեմ, որ տարի առ տարի դիմողների թիվը ավելանում է, որտեղ ես չեմ կարա ասել, որ դա կապված է միայն բռնության դեպքերի հետ, այլ նաև, որ կանայք դարձել են ավելի իրազեկ և չեն ամաչում դիմել աջակցության։ Դա է հիմնական պատճառը, որտեղ եթե համեմատենք 2011-12 թվականների հետ, ապա այդ ժամանակ ավելի շատ դեպքերը լինում էին մարզերից, բայց մի 7 տարի է արդեն նաև քաղաքից։ Հիմա եթե մենք մոտարապես հարաբերակցությունը հասկանանք, Երևանի մայրաքաղաքի և մարզերի ինչպիսին է։ Մարզերից դեպքերը ավելի շատ գերակշռում են։ Զուտ քանակի իմաստով, թե հարաբերակցության իմաստով։ Չէ, քանակի հարցով։ Քանակի հարցով, այդպես է։ Իսկ կան մարզեր, որոնք ավելի շատ ունեն և ավելի քիչ։ Կան մարզեր, այո, ենթարկված, այո, ես կարող եմ նշել, որ շատ դեպքերը ունենում ենք Գեղարքում մարզից և Վանաձորից։ Վանաձորը հետաքրքիր է, այստեղ ունենք քաղաքային միջավայր և նաև, եթե Գեղարքունիքն է, նաև գյուղական և քաղաքային միջավայր էր։ Այս ինչով է պայմանավորված այդ երկու հատվածներում այդպիսի մեծ թիվը։ Ինձ թվում է ավելի շուտ մարզերում կապված է նրա հետ, որ կինը ամաչում է դիմել, ասում եմ ոչինչ, մի օր կգա, այս ամենը կվերջանա, իսկ քաղաքում կանայքը կարողանում են, պատրաստ են դիմել, որ իրենց կարողանան օգնել։ Շատ լավ, դիմել է իր հերթին, բայց այստեղ միայն դիմելու հարցն է, թե դեպքերն էլ ուղակի շատ են, այսինքն վերաբերմունքի խնդիր են նաև։ Մարզերից, որ դեպքերը շատ-շատ են։ Շատ լավ, հիմա երբ այս ամենը մենք փորձում ենք իմի բերել, ինչ է պակասում մեր հասարակությանը, որպեսզի մենք այսպիսի խնդիրների նվազման տանենք, լուծման տանենք, պատիժները միշտ չէ, որ խնդիրը լուծում են, պատիժները և ուղակի ժամանակավոր այսպես փոքրիկ լուծումիկներ են, հա, բայց ոչ ամբողջական համակարգային լուծումներ, ինչպես անել, ձեր տարիների փորձը ինչ է ցույց տալիս։ Ես կողմ եմ ընդհանրապես, որ ընտանիքը վերամիավորվի, որ ինչ-որ ժամանակահատված տրվի իրենց և իրենք գնան և կարողանան այդ ամենը նորովի սկսվել, իմ տեսակետն է դա։ Ես չեմ ուզում, որ մեր հասարակության մեջ բաժանման դեպքերը շատ լինեն։ Կան կանայք, ովքեր ներում են, գնում են և հետո լսում ես, նաև այդ ամենին նորից դիմանում են։
Այստեղ արդյոք ձեր կարծիքն է ինձ հետաքրքիր, արդյոք նրանք հաղորդակցության գնում են ի վերջո հասկանալու, թե խնդիրներն ինչու են առաջանում, թե ուղղակի ամեն մեկը վիրավորվում է իր մի կողմ, մեկը վիրավորվում է, մեկը բռնություն է գործադրում, այսպես բաժանվում են եւ գնում են ամեն մեկը իր ճանապարով, արդյոք նրանք խոսում են, հաղորդակցվում են եւ լուծումներ փնտրում համատեղ գտնվելով մեզ մոտ, միջայտ կամ ձեզ մոտ, ես մեզ մոտ կարող եմ ասել, այո, ունենում ենք դեպքեր, երբ որ կինը 6 ամիս մնալուց էստեղ ամուսինը գալիս է, իրենք խոսում են, դուրս են գալի, ինչ որ պլաններ են ձևակերպում իրենց հետագա կյանքի համար եւ գնում են այդ ամենը իրականացնում են, լինում են դեպքեր։ Միմյանց վստահում են եւ գնում են։ Արդեն սկսում են վստահել, որտեղ նաեւ գիտեք ինչ, ապաստանում մնալով իրենք արդեն կարողանում են ինչ-որ որոշակի ընդունեն, ինչ-որ որոշակի որոշում և շարժվել դրանով։ Այստեղ իրենք հոգեբանորեն ավելի ուժեղ են դառնում, թե պարզապես կորստի այդ վախը նրանց ստիպում է նորից գնալ եւ համատեղ, ասես դե լավ, մենք մեկ է իրար ճանաչում ենք, ավելի լավ է իմ իմացած մարդու հետ շարունակել։ Հենց այդպեսի դեպքեր էլ ունենք եւ իրենք ասում են, որտեւ օրինակ այսպես բերեմ, ունենք մի կին, ով արդեն 3 տարի մեզ մոտ է եւ ամուսին է Ղարաբաղյան պատերազմում զոհվել է, բաժանված էին իրենք ու ինքը միջև այդ միշտ ասում էր, եթե ինքը լինի, ոչինչ, թող 4 տարի, 5 տարի, բայց ես գնամ իր հետ շարունակեմ իմ կյանքը, ուրիշ ոչ մեկի հետ ես չեմ կարող գնալ ու իմ կյանքը շարունակել։ Ամեն կնոջ, այո, կանկանեք, որ ասում են ոչ, ավելի լավ է ես մենակ լինեմ, քանց թե ուրիշ տղամարդ։ Երբ մարդիկ հոգեբանորեն ցանր վիճակում են, միշտ չէ որ ստացվում է իրենց այդ տեղի ունեցողը ճիշտ նկարագրել։ Ինչպես է ձեզ հաջողվում ձեր մասնագետներին այդ պատմությունները վերհանել ամբողջությամբ, որպեսզի լուծումներն էլ ճիշտ գտնեք։ Գիտեք ինչ, այս պատմությունների հետ կապված ասեմ, որ 1 տարի առաջ մենք այս պատմությունների հիման վրա գիրք ենք տպել, ինքը հենց այդպես էլ կոչվում է, Ապաստան։ Եվ պատմությունները տարբեր են, տարբեր են։ Եվ հարցը այն է, որ երբ մարդը ծանր վիճակում է գտնվում, երբեմն չի պատկերացնում, թե իր հետ կատարվողը ինչ է, եւ մի քիչ դժվար է մասնագետներին ասում, թե իր հետ ինչ էր տեղի ունեցել, երբեմն իր երևակայությունը կարող է ուրիշ բանի մասին խոսել, կամ ընդհակառակը, չուզենա որ իր հետ տեղի ունեցածը պատմել, բայց ուզենա որ իրեն օգնեն։ Ինչպես է կանոն, որ այդ հաղորդակցությունը լինի արդյունավետ, կարողանանք պատմության իր պատմությունը իմանալ ամբողջությամբ, ինչ տեղի ունեցել, ինչ օգնության կարիք ունի, որպեսզի լուծումները ճիշտ լինեն, սա նկատի ունեի։ Իսկ դա նուրբ աշխատանք է, որը ձեզնից պահանջում է, ինչպես է կարողանում հաղթահարել։ Ընդհանրապես հոգեբանները մեծ աշխատանք են տանում իրենց հետ, պարզա որ սկզբնական շրջանում, երբ որ իրենք գալիս են մեզ մոտ, չեն կարող միանգամից բացվել, եւ ժամանակ է անհրաժեշտ, որ կարողանան հաղթահարեն այդ հոգեբանական խնդիրները։ Տեսեք, մարդը գուցե ուզում է իր պատմությունը պատմել եւ պատմում են, գիտեք, պատմում են։ Կարամ ասեմ, որ կարող է սկզբնական շրջանում ինքը հենց այդ իր երևակայության միջոցով ինչ որ պատմություններ պատմի, հետո մի որոշ ժամանակ անց պարզվում է, որ այդ ամենը սուտ է եղել։ Ունենք նաև այդպիսի դեպքեր։ Գիտեք ինչ, ընդհանրապես եթե վերցնենք բռնության ենթարկվածները, ունենում են երկերեսանություն, այսինքն իրենք ունեն դրսի երես եւ ներսի երես, այսինքն գիտեր որ պահին ում մոտ իրենց ոնց պահել։ Բռնության ենթարկվածների մասին եք ասում։ Բռնության ենթարկված կանանց մասին։ Շատ լավ, երբ իմանում են ու մոտ ինչպես պահել, բա դրա իրականությունը որն է, ճիշտ դեմքը որն է։ Հետո մնալով մեզ մոտ,
մի որոշ ժամանակ անց ինքը հասկանում է, որ ինքը պետք է ճիշտը պատմել, որտեվ երբ որ սկզբնական շրջանում գալիս է, միշտ դու իրեն զգուշացնում ես, պետք է ճիշտը պատմես, որ կարողանանք քեզ օգնել։ Եթե դու այդ քո սուտը տանես, պարզա, որ մենք քեզ չենք կարող օգնել։ Իսկ սկզբանե նպատակը հետևյալն է, ինքը գտնվում է ծանր վիճակում և օգնության կարիք ունի։ Ինչ նպատակ է հետապնդում դրսի և ներսի երեսներ ցույց տալ, հա, ինչու են այդպես անում։ Գիտեք ինչ, իրենք արդեն սովոր են, երբ որ մարդը տարիներ շարունակ ապրում է այդ մթնոլորտում, պարզ է, որ այդ ամենին իրենք սովորում են, սովորում է հարևանների մոտ ոնց ներկայացնի, հարազատների մոտ ներկայացնի, երեխայի ուսուցչուհու մոտ ոնց այդ ամենը ներկայացնի, սովորում են դրան։ Մի օրինակի վրա կարող եք բացատրել, թե այդ ինչպես են ներկայանում, շատ հետաքրքիր է դա, որովհետև երբ որ իրենք ունենում են դեպքեր, երբ շատ ոգևորված են գալի, ու ինքը կարող է այնպիսի պատմություններ պատմել, որ դու իրոք հավատում ես, հետո նշեմ, որ իրենք կարողանում են ազդել քո զգացմունքների վրա ու դրանով առաջ շարժվել, այդ ամենը իրենք ունեն։ Բոլորի վրա չի տարածվում, չէ՞ սրանք։ Չի, բոլորի վրա չի, դա ուղղակի անհատական դեպքեր են, բոլորը չեն։ Ազդեցություն ունեն, այսինքն մանիպուլյացիայի են ենթարկել մարդուն և… Դա է, կնոջից է կախված։ Եվ… Բայց կան, որ շատ խելացի են, մարդը գիտի, ինչ նպատակի համար է ինքը եկել մեզ մոտ, ու կինը մնալով մեզ մոտ դուրս են գալի, նաև դրանից հետո կապը պահում են մեր հետ, գոհ են, միշտ ինչ-որ զանգարում են, շնորակալություն հայտնելով, որ դուք ինձ ճիշտ ուղու վրա դրեցիք, և ես դրանով շարժում եմ։ Ունենք նաև դեպքեր, եթե սենց վերցնենք, կինը մնալով մեզ մոտ, վեց ամիս, ամուսինը եկավ, բարիշեցին, մենք մեր մատուր եկեղեցում հարսանիք նշեցինք քահանայով, ամեն ինչով, վերջում էլ օժիտ տվեցինք և իրենց ճանապարեցինք, բայց էլի ցավոք մեկ տարի անց լսեցինք, որ իրենք նորից բաժանվել են։ Նույն խնդրի պատճառով։ Այո, նույնը, դա չի փոխվում։ Մենք ավելի շատ կենտրոնացանք կանանց վրա, կանանց խնդիրների վրա, բայց նաև խոսեցինք սկզբում երեխաների մասին, որոնք ամենաբարդ վիճակում են հայտվում։ Երբ ծնողների հարաբերությունները վատ են, երեխաները ավելի մեծ տրավմատիկ խնդիրներ են ունենում, ձեզ մոտ անցկացնելով այդ ժամանակը ինչպես են կարողանում ռեաբիլիտացվել։ Այն երեխաները, ովքեր մանկապարտեզի հասակին, հաճախում են մանկապարտեզ, մյուսները դպրոց, ունենք մեծ խաղահրապարակ, որ շատ են սիրում այդտեղ խաղալ, նաև մեծ խաղասենյակ ունենք հենց իրենց հարկում, վերևի հարկում, որտեղ զբաղվում են, նաև գալով մեզ մոտ իրենք տեսնում են մեկ ուրիշ երեխայի, սկսում են ընկերություն անել ամեն ձևով, ցենց որ նայում ես, պարզ է, երեխաները ուզում են դա, այդ ամենը մոռանալ, որտև այն մթնոլորտից, որից եկել են մեզ մոտ, տարբերությունը շատ մեծ է։ Աշխատում են նաև հոգեբանների իրենց հետ, և որոշ ժամանակ անց, եթե սենց համեմատենք մայրիկների հետ, երեխաները ավելի շուտ են հաղթահարում այդ հոգեբանական խնդիրները։ Շնորհակալություն։ Բայց չեն մոռանում։ Շնորհակալություն, Տիկին Սարգսյան, ահա այսպիսին էր մեր այսօրվա քննարկումը։